Armaviri բժշկական կենտրոնը կոչվում է Զարիշա Տարամ Մարտինի Մկրտչյանի անունով։ Բժշկական կենտրոնի երբեմնի շնորհաշատ բժշկին արժևորելու հերթական առիթն է։ Իհարկե բոլորս գիտենք նրա խիստ տեսակը, նրա ձիգ տեսակը, բայց դրա հետ մեկտեղ նա կարողացել է պահել այն սկզբունքայնությունը բժշկի հետ աշխատանքի, որ բոլորն իրեն հարգանքով և սիրով են հիշում։ Հանդիսավորությամբ բացվում է բժշկի հուշատախտակը։ Արամ Մարտինիչի ավանդն ու աշխատելավոճը շարունակում է մնալ բժշկական կենտրոնի գործունեության ուղեցույցը, թեև բուժանձնակազմում քչերն են մնացել, որոնք աշխատել են մեծանուն բժշկի հետ։ Ընկերների ու գործընկերների հուշերում նա մնացել է որպես բարձր արժեհամակարգով ու մեծ պրոֆեսիոնալիզմ ունեցող բժիշկ ու ղեկավար։ Նա մարդ էր բարիս լայն իմաստով, նա շատ լավ գլխավոր բժիշկ էր, շատ լավ ընկեր էր, բարեկամ։ Ես առիթի բերումով ճիշտ ասած իր հետ շփվել եմ բոլոր ուղություններով, եւ որպես իր աշխատող բժիշկ, եւ որպես ընկեր։ Հրավիրյալների մեջ էր նաեւ Արամ Մկրտչյանի զարմիկը, Ատոմտեր Գրիգորյանը։ Նա առաջիններից էր, որ Հայաստանին օգտակար լինելու մղումով Մոսկվայից հայրենիք էր եկել Արցախյան 44-օրյա պատերազմի օրերին։ Բազմաթիվ կյանքեր փրկած մասնագետը շարունակում է հետպատերազմական վիրահատությունները։ Այսօր այստեղ է կիսվելու մորեղբոր մասին հուշերով։ Ինչի կարդես, ինչ կուզես, ասպա կուզե իմ սպանում գաղպոր անմում տնեիր, առամ, ասպա կուզես առամ տողնի առամ, այդպես էլ այդ օրվանից իր անում է հեղավ առամ, բայց ծննդյան վկայականում Զարիշատը չփոխվեց։ Հուշատախտակի բացումն առիթ էր, որպիսի Արմավիրի բժիշկները հնարավորություն ունենային շփվել Հայաստանի սահմաններից դուրս մեծ վաստակ ու անուն վայելող իրենց գործընկերների հետ։ Նույնիսկ լավագույն բժիշկների համար փորձի փոխանակումը կարևոր է, հատկապես մեծ հիվանդանոցներից եկած բժիշկների հետ։ Բավականին լուրջ փորձի փոխանակում կլինի, բավականին կարևոր ինֆորմացիա է։ Ինձ էլ է հետաքրքիր, որ լսեմ Են ինչ որ մենք գիտենք, վստահ եմ կլսենք նոր բաներ, վստահ եմ կլսենք նաև արդիական, այսպես ասած, մեծ հիվանդանոցների փորձը և մեր համար մեծ նշանակություն։ Բժշկության ժամանակակից մոտեցումների մասին նոր ու հետաքրքիր բացահայտումներ՝ վիրաբույժ բժշկական գիտությունների դոկտոր, Ռուսաստանի առողջապահության նախարարության կրծքային վիրաբուժության պրոֆիլային հանձնաժողովի անդամ Շահեն Դանիելյանն Արմավիրի գործընկերների համար փոքրիկ դասախոսություն էր պատրաստել։ Առողջապահության բնագավառի ամեն օր զարգացող տեմպերին հաղորդակից լինելու համար փորձի փոխանակումը կարևորագույն հանգամանք է։ Հրավիրված մասնագետները խոստացան կապի մեջ լինել Արմավիրի գործընկերների հետ, անհրաժեշտության դեպքում օգտակար լինել գործնականում նաև խորհրդատվությամբ։ Արևիկ Սարդարյան, Բեն Անտոնյան, Արմալուր։